Հյուսիսային Կորեան հուլիսի 7-ին նշում էր երկրի միջմայրցամաքային բալիստիկ առաջին հրթիռի հաջողված փորձարկման փաստը։ Այդ կապակցությամբ մայրաքաղաք Փահենյանում անցկացվել է զանգվածային շքերթ և պարահանդես։ Հյուսիսային Կորեայի պետական լրատվական գործակալության կողմից Reuters-ին փոխանցված տեսագրությունը պատկերում է հազարավոր մարդկանց, այդ թվում պետության բարձրաստիճան պաշտոնյաների, որոնք արարողության մասնակցելու նպատակով հավաքվել էին Կիմ Իլ Սունգի անվան հրապարակում։ Հաղորդագրությունն այլ աղբյուրների կողմից հաստատված չէ։ Երկրի ազգային պաշտպանության գիտությունների ակադեմիայի նախագահ Ջանգ Չանգ Հան գովաբանել է հրթիռային այս փորձարկումը, այն անվանելով հաղթանակ։ Շքերթն ավարտվել է հրավառությամբ։ Հյուսիսային Կորեան հուլիսի 4-ին էր հայտարարել միջմայրցամաքային բալիստիկ հրթիռի հաջողված փորձարկում իրականացնելու մասին։ Հրթիռի հեռահարությունը, ըստ փորձագետների, Հյուսիսային Կորեային տալիս է ԱՄՆ-ի Ալյասկա նահանգին հարված հասցնելու կարողություն։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։